դատարանը իր նախկին, խոսքը վերաբերում է ներկայիս պատվարժան դատարան, իր նախկին որոշումներում կապված Վահագն Չախալյանի խափանման միջոցի հետ առաջնորդվել այն կանխավարկածով, որ Վահագն Չախալյանի կողմից իրեն վերագրվող հանգամանքների առնչություն ունենալու մասին հիմնավոր կասկածը այդ շեմը հաղթահարված է եւ դատանի համար դատավարության այս փուլում արձանագրված փաստական տվյալներն ու տեղեկությունները ողջամտորեն բավարար են։ Պատվարժան դատարան, այս փուլում փաստական տվյալների բավարար լինելը մենք դիտարկում ենք մեղադրական եզրակացության մեջ տեղ գտած փաստական տվյալները։ Ես շատ կարճ անդրադարձ կատարեմ, որը շատ-շատ կարևոր է, պատվարժան դատարան։ 307 էջից բաղկացած մեղադրական եզրակացության մեջ ընդամենը 3 էջում, 93 էջում առկա է հետևյալ բառերը. Արտակներ անցանք, Ժորա անցանք, Չախալյան, Մշարբաթյան գից Չախալյանինը ասած էր։ 112 էջում առկա է հետևյալ բառերը. Մշարբաթյան գից Չախալյանինը ասած էր։ Ի Սարգսյան հարց է հնչեցնում։ Չախալյանը այս բանի մեջ է եւ մյուս նախադասությունը Մշարբաթյան զանգարում է եւ խոսում է Չախալյանի հետ։ Պատվարժան դատարան, ճիշտ է, ես ապացույցներին չեմ անդրադառնում, այդ փուլում չենք, բայց որևիցե տեղեկություն այդ խոսակցության վերաբերյալ եւ մեզ տրամադրված նյութերի մեջ առկա չէ, բայց իհարկե սույն քաղաքվարական գործով շատ կարևոր էր, թե ինչ էր խոսում Վահագն Չախալյանը Մշարբաթյանի հետ։ Առկա չէ եւ չկա ապացույցներում եւ ընդամենը նշված է, որ խոսում էր։ 128 էջում միայն, պատվարժան դատարան, ուշադրություն հրավիրեմ պատվարժան դատարանի հետևյալ հանգամանքի վրա, որ նշված է. Մշարբաթյանը զանգարում եւ խոսում է Վահագն Չախալյանի հետ։ Այսինքն միայն այս էջում ի հայտ է գալիս Վահագն անունը, Վահագն Չախալյան անուն ազգանունով, եւ իհարկե այս փուլում մենք անդրադարձ չենք կատարում, որովհետեւ ապացույցները ուսումնասիրելուց հետո մենք մեր հետագա գործընթացները կշարադրենք եւ հետամուտ կլինենք, բայց սույն գործում, պատվարժան դատարան, վերաբերելի Վահագն Չախալյանի հետ այս 307 էջանոց մեղադրական եզրակացությունում այս 20 բառից, 20 էլ չկա, կազմված փաստական հանգամանքներն են։ Իհարկե 191 էջում նշվում է Վահագն Չախալյանի հեռախոսի հետ կապված վերծանումները եւ ալեհավաքի տակամինդելու հանգամանքը, որը փորձում են հիմնավորել, որ այդ ընթացքում գտնվել է Բագրատ Սրբազանենց հետ հանդիպման վերջինիս տանը, եւ ինչպես նաեւ 191-րդ էջում զետեղված է Վահագն Չախալյանի նույնպես հեռախոսահամարի ալեհավաքի տվյալները։ Այլ բան, պատվարժան դատարան, Վահագն Չախալյանի կողմից կատարված ենթադրյալ հանցանքների, այսինքն մենք նույնպես որպես պաշտպանական կողմ գտնում ենք, որ այստեղ որևիցե մեկ հանցագործություն չի կատարել եւ իրապես քաղաքական հետապնդման են ենթարկվում, բայց իրավական տեսանկյունից, պատվարժան դատարան, Վահագն Չախալյանին վերաբերելի է այս չորս էջերում զետեղված իմ կողմից վկայակոչված տվյալները, պատվարժան դատարան։ Ընդ որում կարճ անդրադարձ կատարեմ ալեհավաքի հետ, պատվարժան դատարան։ Վահագն Չախալյանը այժմ ունի երկու անչափահաս եւ մեկ չափահաս զավակներ։ Չափահասը դարձել է 18 տարեկան այս տարի, խոսքը վերաբերվում է Ռուբեն Չախալյանին, եւ նաեւ անչափահաս երեխաներից Վահագն Չախալյանի զավակները, պատվարժան դատարան, Դավիթ Չախալյանը 10 տարեկան եւ Գայանե Չախալյանը 9 տարեկան։ Եւ վերջիններս սովորում են, պատվարժան դատարան, այդ ալեհավաքը որտեղ որ բռնում է Մոսկովյան 8 հասցեում, ավելի մանրամասն պարոն Չախալյանը կասի, եւ առավոտյան Քասաղ գյուղից իր բնակավայրից երբ որ գալիս է եւ հետո գալիս է հետ է տանում, որտեղ վերջինս է իր ընտանիքի երեխաների կարիքները հոգում եւ միակն է եւ դպրոց տանելը եւ բերելը, այդ շառավղով կարող էր հայտնվել, բայց դա հիմա ուղղակի զուտ որպես ի գիտություն հայտնեմ, հետագայում դրան ավելի մանրամասն կանդրադառնանք, պատվարժան դատարան։ Ընդ որում, պատվարժան դատարան, շատ կարևոր մեկ հանգամանք էլ, որը վկայակոչեմ, մեղադրական եզրակացության մեջ 244-րդ էջում տեղ է գտած Վահագն Չախալյանի բնակության վայրի զննության արդյունքում հայտնաբերված փաստաթղթերի տվյալները։ Ընդ որում, պատվարժան դատարան, որևիցե փաստաթղթի ամսաթվի վերաբերյալ որևիցե տվյալ նշված չի։ Եվ ցանկեր են հայտնաբերել, որի մասին հետագայում նույնպես կանդրադառնանք։ Հիմա պատվարժան դատարան, որպես այդպիսին այս փաստական հանգամանքներով արդյոք իրապես 307 էջանոց մեղադրական եզրակացության մեջ 20 բառով, եթե ես չափազանցնում եմ կամ ինչ-որ մի բան բաց թողեցի, կխնդրեի հարգարժան հանրային մեղադրողը ավելացնել վերջում առարկության տեսքով, որ չէ, այս էլ ա, կա, որ դուք հաշվի չառաք։ Այս ամբողջ մեղադրական եզրակացության մեջ այս փաստական տվյալները արդյոք պատվարժան դատարան իրապես բավարար են եւ հիմնավորում են, որ Վահագն Չախալյանը ինչ-որ հանցագործություն է կատարել։ Ես իրավական որևիցե այդ դիրքորոշում կձգտեմ զերծ մնամ, չեմ ծանրաբեռնի դատարան, որտեղ իմ հարգարժան գործընկերները կհամալրեն, բայց հետեւյալ կարևոր հանգամանքին անդրադառնամ, պատվարժան դատարան։ Վահագն Չախալյանին ես ճանաչում եմ 10 տարուց ավել։ Մենք ընկերներ ենք։ Եվ այն հանգամանքը, որ Վահագն Չախալյանը ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, նախքան Հայաստանի Հանրապետություն վերջնական բնակություն հաստատելը, Վրաստանի Հանրապետություն հայ հանրության, հայ ժողովրդի համար իր ուրույն եւ ճիշտ իրավական տեսակետից պայքարն է տարել, դա ամբողջ հանրությունը տեղյակ է, պատվարժան դատարան։ Այն, որ Վահագն Չախալյանը իր բնավորությամբ պայքարող մարդ է եւ արդարության համար պայքարող մարդ է, դա նույնպես պատվարժան դատարան քննության առարկա չի էլ կարող դառնալ։ Այն, որ Վահագն Չախալյանը իր գործողություններով նախքան այս հանցակազմի առկայությունը ենթադրաբար հանրային մեղադրողների կողմից վերջինից վերագրելու հետ կապված դեպքը որևիցե այլ հանցագործություն չի կատարել եւ որի վերաբերյալ առկա չէ ուժի մեջ մտած դատավճիռ, դա նույնպես շատ կարևոր փաստական հանգամանք է, պատվարժան դատարան։ Խնդիրը հետեւյալն է, պատվարժան դատարան։ Վահագն Չախալյանը ազատության մեջ հայտնվելով ինչպես կարող է խոչընդոտել, քանի որ հանրային մեղադրողները որևիցե հստակ հանգամանք չվկայակոչեցին, ապա ես կարճ անդրադառնամ։ Վկաների վրա ազդեցություն թողնելով, պատվարժան դատարան, ամբողջ մեղադրական եզրակացության մեջ 20 բառ է վերաբերվում եւ որևիցե առերեսում չկա հարգարժան Մովսես Շարբաթյանի հետ, որ վերջինս կամ վերջինից ցուցմունք չկա, որ ինչ էին խոսում վերջապես։ Ճիշտ է, դա հետո ի հայտ կգա։ Ես վստահ եմ, որ այստեղ ներկա բոլոր մեղադրյալները իրենց Աստծո կամքով նաև արդարամիտ վերդիկտը կստանան եւ կարդարացվեն, բայց այնուամենայնիվ միայն որպես Վահագն Չախալյանի պաշտպան ես շատ կարևոր եմ համարում, որ Վահագն Չախալյանի հետ կապված այս դահլիճում այսքան շփումներից հետո ինչ ազատության մասին կարող է լինել խոսքը, պատվարժան դատարան։ Թաքնվելու մասին, պատվարժան դատարան, Վահագն Չախալյանը որևիցե, եթե նման հանգամանք ի նկատի ունեն ներկայումս հանրային, որտեղ չհստակեցվեց, այդ իսկ պատճառով ես անդրադարձ եմ կատարում։ Վահագն Չախալյանը նույնիսկ նախքան կալանավորվելը եւ կալանավորումից առաջ ձերբակալվելը եւս մեկ առաջ ձերբակալվել է եւ ազատ է արձակվել։ Եթե կսխալվեմ, Վահագն Չախալյանը կուղղի ինձ հետագայում։ Եւ նոր մեկ կամ երկու օր հետո կրկին նորից ձերբակալվել եւ կալանավորվել է։ Եւ ընդհանրապես պատվարժան դատարան, քանի որ հարգարժան սույն դատարանի նախագահողը Վահագն Չախալյանի վերաբերյալ մեկ այլ քրեական գործով նույնպես վարույթ է քննում, ապա վստահ եմ, որ այդ վարույթի ժամանակահատվածի ընթացքում Վահագն Չախալյանի դրսևորված վարքագիծը պետք է որ հարգարժան նախագահի մոտ ձևակերպեր այն ներքին համոզմունքը, որ վերջինս երբևիցե որևիցե խախտում չի կատարել։ Ապա որպես մարդ տարբերություն չկա, որ վարույթում ինչպիսի խախտում կարող է կատարել եւ կարող է թե ոչ, կկատարի թե ոչ, պատվարժան դատարան։ Նոր հանցանքի մասին է խոսքը իհարկե։ Պատվարժան դատարան, մենք պարոն Չախալյանի կողմից խնդրանքի հետ կապված միշտ առաջարկել է, որ ընտանեկան հարցերը քննության առարկա չդարձնենք, բայց պատվարժան դատարան, դա շատ կարևոր է, որովհետև վերջապես հենց մարդասիրության տեսակետից Ճիշտ է, մեծը այսօր չափահաս է դարձել 18 տարեկան այս տարի, բայց պատվարժան դատարան ուսանող է, Երևանի Սլավոնական համալսարանում սովորում է վճարովի ֆակուլտետում։ Տան միակ կերակրողը, երեխաներին դասի տանող, բերողը, բոլոր հարցը լուծողը Վահագն Չախալյանն է։ Կինը հազիվ հասցնում է ընտանիքի կարիքները հոգալ, երեք զավակ պահել։ Պատվարժան դատարան, խաբամիջոցների հետ կապված մենք երբևիցե առ այսօր գրավ չենք առաջարկել, չենք էլ առաջարկել, որտեղ այդ հնարավորությունը չունենք պատվարժան դատարան։ Բայց պատվարժան դատարան, այսօրվա ձեր կողմից Հայաստանի Հանրապետության անունից հայ հանրության կարծիքը հաշվի առնելով որպես փոփոխված հանգամանք, ողջունում ենք, որ պատվարժան դատարանը Լիդիա Մանթաշյանի նկատմամբ խաբամիջոցը փոխեց պատվարժան դատարան։ Այո, որովհետև պատվարժան դատարան Հայաստանի Հանրապետության անունից կայացվող որոշումները կայացնում են նաև իշա հայ հանրության, որովհետև Հայաստանի Հանրապետության շահառուները դրանք հայ հանրությունն է։ Վահագն Չախալյանը երբևիցե չի թաքցել իր պայքարը ցանկացած իշխանությունների նկատմամբ։ Երբևիցե իր ձայնը չի թաքցել իր նստացույցների միջոցով, իր ցանկացած վերաբերմունքի միջոցով դրսևորել է եւ դրսևորել է պատվարժան դատարան օրենքի շրջանակներում։ Եվ ինչ որ արել, արել է իշա Հայաստանի Հանրապետության, իշա հայ հանրության, իշա արդարության պատվարժան դատարան։ Հիմա այսօր քննարկում է Վահագն Չախալյանի խափանման միջոցը։ Պատվարժան դատարան, ինչպիսի խափանման միջոցներ ենք մենք խնդրում եւ առաջարկում կիրառել պատվարժան դատարան եւ չկիրառել, չերկարացնել կալանքը որպես խափանման միջոց։ Պատվարժան դատարան, տնային կալանք չեմ ուզում ես նման արտահայտություն անեմ պատվարժան դատարան, որովհետեւ դա իրապես նույն կալանքն է եւ այն մարդու համար, ով իր ընտանիքի կարիքները չի կարողանալու հոգալ եւ ընտանիքում գտնվելով չի կարողանալու մի հարցով օգնել եւ ֆինանս ընտանիքի համար հայթայթել, ապա դա ավելի ծանր է նստելու վերջինիս վրա։ Պատվարժան դատարան, միջնորդում ենք այլ խափանման միջոցներ կիրառել, բացակայելու արգելքը, վարչական վերահսկողությունը, եւ եթե պատվարժան դատարանը նպատակարար գտնի, որ վարչական վերահսկողություն իրականացնել, ապա պետք է խնդրենք, որպեսզի հնարավորություն տա վարչական հսկողություն իրականացնելու շրջանակներում առավոտյան ժամը 7-ից իր զավակներին դպրոց հասցնելու եւ դպրոցից հետ բերելու պատվարժան դատարան։ Պատվարժան դատարան, ինչպես նաեւ սահմանափակումների հետ կապված, եթե պատվարժան դատարանը գտնի, որ իրապես տնային կալանք կարելի է կիրառել կամ եւ որպես այդպիսին ունենք սահմանափակումներ մերձավոր ազգականների հետ շփման հանգամանքը, Վահագն Չախալյանը միայն կարողանում է տեսակցել իր կնոջ եւ զավակների հետ։ Իր տարեց հայրը եւ մայրը պատվարժան դատարան առ այսօր չեն կարողանում տեսակցել եւ ես դատարանին կներկայացնեմ իմ կողմից վկայակոչված փաստաթղթերը կապված Դավիթ Չախալյանի ծննդյան վկայականի պատճենը, Գայանե Չախալյանի ծննդյան վկայականի պատճենը, ինչպես նաև վերջինիս ծնողների ծննդյան անձնագրի պատճենները, որպես հետագայում դատարանի կողմից այս հանգամանքները հաշվի առնելու, ինչպես նաև որդու, մեծ որդու Ռուբեն Չախալյանի ծննդյան վկայականը, պատճենը նույնպես։ Ինչպես նաև պատվարժան դատարան, դատարանին եմ ցանկանում ներկայացնել Վահագն Չախալյանի Հայաստանի գրողների միության կողմից տրված վկայականի պատճենը պատվարժան դատարան, որովհետև Վահագն Չախալյանը 2011 թվականից հանդիսանում է Հայաստանի գրողների միության անդամ։ Ցանկանում եմ դատարանին ներկայացնել նաև Վահագն Չախալյանի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության սպորտի վարպետի 2001 թվականի վկայականի պատճենը պատվարժան դատարան, ինչպես նաև Վահագն Չախալյանին Արցախի Հանրապետության նախագահի 2021 թվականի հրամանագրով պարգևատրված մարտական ծառայության մեդալի վերաբերյալ պատճենը։ Պատվարժան դատարան, Վահագն Չախալյանը ոչ միայն պատերազմի մասնակից է, ոչ միայն սպորտի վարպետ է, ոչ միայն գրողների միության անդամ է։ Վահագն Չախալյանը իր գործունեությամբ հայրենիքին նվիրված եւ հայ ազգի համար իր ուրույն պայքարը շարունակող, իր ուրույն պայքարը տանող անձնավորություն է։ Եվ երբևիցե Վահագն Չախալյանի կողմից խոչընդոտելու հանգամանքները պատվարժան դատարան որպես այդպիսին ի հայտ չեն եկել։ Ես կխնդրեմ, որպեսզի պատվարժան դատարան այս ամենը հաշվի առնի, պատվարժան դատարան, ինչպես նաև Վահագն Չախալյանը նոյեմբերի 28-ին վերջինիս ծննդյան օրն է, վաղը։ Եւ ես վստահ եմ, որ հայ հանրությունը եւ բոլորը մենք շատ շնորհակալ կլինեինք եւ որպես այդպիսին մեզ համար դա կլիներ մեծ ուրախություն, որպեսզի տեսնենք Վահագն Չախալյանին իր ծննդյան օրը ազատությունից չզրկված պայմաններում իր ծնունդը նշելու, որպես այն հանգամանք, որ իր կողմից առ այսօր հայրենիքին մատուցած ծառայությունները, այդ թվում նաև ռազմի դաշտում, գնահատվում են արժանագույնս։ Եվ որպես այդպիսին Վահագն Չախալյանի կողմից ցանկացած հայրենանվեր այս գործողություններ, պատվարժան դատարան, դա մեր հայրենիքի ապագայի համար կատարված գործողություններ են։ Այսքանը, պատվարժան դատարան։